Բրգիչն աշխարի Դու ես ավետ սիրո աղբյուր Դու ճշմարիտ կյանք մեր հովիվ բարի Ածնանաբաս օր այսօր դու Տեր Հիսուս արի բրգիչ աշխարի Դու ես ավետ սիրո աղբյուր Դու ճշմարիտ կյանք մեր հովիվ բարի Ածնանաբաս օր այսօր դու Աղաչում եմ Հիսուս արի Քո սուրբ ոգով մխիթարի Մեր սրտերում թագավորի Արի Աղաչում եմ Հիսուս արի Քո սուրբ ոգով մխիթարի Մեր սրտերում թագավորի Արի Տեր Հիսուսերը մեզ շատ կսիրը Ճշմարիտ լույսը նայեց Լույս տվեց նա մեր սրտերին խավար Դարձել է մեր կյանքի արև Տեր Հիսուսերը մեզ շատ կսիրը Ճշմարիտ լույսը նայեց Լույս տվեց նա մեր սրտերին խավար Դարձել է մեր կյանքի արև Աղաչում եմ Հիսուս արի Քո սուրբ ոգով մխիթարի Մեր սրտերում թագավորի Արի Աղաչում եմ Հիսուս արի Քո սուրբ ոգով մխիթարի Մեր սրտերում թագավորի Արի Մեր Տեր Հիսուսի աշխարհի լույսը Անսահման մեծ սիրո համար Սիրո կամուրջը նա մեր բրգության Նրանով քալենք անվարան Մեր Տեր Հիսուսի աշխարհի լույսը Անսահման մեծ սիրո համար Սիրո կամուրջը նա մեր բրգության Նրանով քալենք անվարան Աղաչում եմ Հիսուս արի Քո սուրբ ոգով մխիթարի Մեր սրտերում թագավորի Արի Աղաչում եմ Հիսուս արի Քո սուրբ ոգով մխիթարի Մեր սրտերում թագավորի Արի Սիրում եմ քեզ Տեր Հիսուս ամբողջ հոգով էությամբ անվանում եմ քեզ իմ Տեր հոգիների սիրահար Սիրում եմ քեզ Տեր Հիսուս ամբողջ հոգով էությամբ անվանում եմ քեզ իմ Տեր հոգիների սիրահար Սիրում եմ
ավետում եմ բոլորին կյանք է Տիրոջ անունը վկայում եմ բոլորին սեր է նրա անունը ավետում եմ բոլորին կյանք է Տիրոջ անունը սեր ես դու իմ Հիսուս սեր է քո անունը կյանք ես դու իմ Հիսուս կյանք է հենց քո անունը սեր ես դու իմ Հիսուս սեր է քո անունը կյանք ես դու իմ Հիսուս կյանք է հենց քո անունը սիրում եմ քեզ Հիսուս հենց այելով կյանքը իմ սիրում եմ քեզ իմ դեր ամբողջ հոգով էությամբ սեր ես դու իմ Հիսուս սեր է քո անունը կյանք ես դու իմ Հիսուս կյանք է հենց քո անունը Տիրոջ Հիսուսին ուսացողները Սիոն սարի նման են որ չեն շարժվում և չեն երերում այլ գնում են հավիտյան Տիրոջ Հիսուսին ուսացողները Սիոն սարի նման են որ չեն շարժվում և չեն երերում այլ գնում են հավիտյան Երուսաղեմի շուրջը սարեր կան այնպես լեռնային ժողովրդին Երուսաղեմի շուրջը սարեր կան այնպես լեռն է մեզին Երուսաղեմի շուրջը սարեր կան այնպես լեռնային ժողովրդին Երուսաղեմի շուրջը սարեր կան այնպես լեռն է մեզին Տերը Սիոնին ընտրեց հավանեց և նրան իր ձեռքով կառուցեց նրան հավիտյան իր հանգիստը դարձրեց նրանում բնակվել որոշեց Տերը Սիոնին ընտրեց հավանեց և նրան իր ձեռքով կառուցեց նրան հավիտյան իր հանգիստը դարձրեց նրանում բնակվել որոշեց Երուսաղեմին շուրջը սարեր կան այնպես լեռնային ժողովրդին Երուսաղեմի շուրջը սարեր կան այնպես լեռն է մեզին Երուսաղեմի շուրջը սարեր կան այնպես լեռնային ժողովրդին Երուսաղեմի շուրջը սարեր կան այնպես լեռն է մեզին Երուսաղեմի շուրջը սարեր կան այնպես լեռնային ժողովրդին
Երուսաղեմի շուրջ ես ալերգան այնպես էլ Տերն է մեզի Երուսաղեմի շուրջ ես ալերգան այնպես Տերն է իր ժողովրդին Երուսաղեմի շուրջ ես ալերգան այնպես էլ Տերն է մեզի այնպես էլ Տերն է մեզի այնպես էլ Տերն է մեզի Խաղաղություն սիրելի Աստծո ժողովուրդ, գոհություն մեր ամենակարող Աստծուն եւ Հիսուս Քրիստոսի Հորը, որ այսօր մենք ունենք նորից հնարավորություն միասին խոսելու նրա հրաշագործությունների եւ նրա ազատագրությունների եւ բժշկությունների մասին եւ թույլ տալու որ հոգին գործի մեր հոգիների մեջ, որպեսզի բժշկի մեր անձերը, մեր ամբողջ շունչը եւ էությունը եւ հաճելի դասնի Աստծուն։ Բերենք մեր սրտերը Տիրոջ եւ խնդրենք Սուրբ Հոգու ներգործությունը եւ առաջնորդությունը որպեսզի խոսա մեր սրտերի հետ եւ այս բոլորը ինչ որ ինքը մեզի սովորացնում է իր խոսքի միջոցով փոխանցի մեր կյանքի մեջ եւ մեզ տա հաղթություն եւ ազատագրություն։ Հիսուսի անունով Սուրբ Հոգի, քեզ եմ հանձնվում եւ քեզ եմ հանձնում այսօրվա խոսքը, որ սա քո խոսքն է, որ կենթանի է եւ զորավոր է եւ հատուկ է, որ կարող է թափանցել մինչև մարդու ողնուցուցը, որպեսզի մարդուն ազատագրել եւ բժշկել եւ դարձնել Աստվածահաշո եւ ուղիղ եւ անարատ քո խոսքով մաքրել եւ մեզի զորացնել եւ հաստատել քո վրա։ Խնդրում եմ իմաստություն դու եւ մեզի հաղթություն դու, հիմա որպեսզի մենք հաղորդակցվենք քո հետ Սուրբ Հոգի եւ լսենք քո խոսքը եւ զորանանք եւ քո ուժով նորոգված նորից մեր հոգիների մեջ փնտրենք քո երեսը եւ տարածենք քո Սուրբ խոսքը եւ ավետարանը եւ օգուտ բերենք։ Հիսուսի անունով խնդրեցի այս ամենը, որին դու արժան ես, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Հավատարիմ Հայրը, որ այսօր մենք նրա առջև ունենք նորից հնարավորություն սիրել Աստծո ժողովուրդ, որտեղ կենթանի ենք եւ բոլոր կենթանի եղողները պետք է նրան երկրպագեն եւ փառավորեն։ Եվ հիմա, քանի որ մենք կենթանի ենք, ավետանը մեզ ասում որ մենք հոգով ենք կենթանի եւ մենք հոգով ենք գնում, որ այսօր մենք այստեղ կանգնած ենք եւ այսօր դեռ կենթանի ենք, որ նրա հոգին մեզի դեռևս պահում է եւ պաշտպանում է եւ իր խոսքը մեր սրտերի մեջ դրած մեզի առաջաբերում, որպեսզի մենք առաջանանք եւ նրա խոսքը քարոզենք, նորից խոսենք նրա հրաշագործությունների մասին եւ որպեսզի բժշկություն գա Քրիստոսի մարմնի մեջ։ Քրիստոսի մարմինը Աստված պատրաստեց, երբ որ իր որդուն զոհեց, որպեսզի ստանա ընտանիք։ Եվ հիմա ունի ընտանիք եւ մենք նրա ընտանիքն ենք եւ մենք նրա ընտանիքի անդամներ լինելով այսօր գործակից ենք ելնում Սուրբ Հոգու հետ եւ նրա կամքը կատարելու մեջ պետք է լինենք հաստատուն եւ կանգնած։ Հոտերը ուշ տա բոլորիս։ Այսօր իմ սրտի մեջ դեռ Աստված որպեսզի խոսեմ մի հետաքրքիր թեմայի մասին, որ այսօր բոլորիս շատ կարեւոր է եւ բոլորս կարիք ունենք, որտեղ այս աշխարհի մեջ Հիսուս ասեց դժվարություններ կունենաք, բայց զորացեք, որտեղ ես հաղթեցի աշխարհին։ Եվ նրա հաղթությունով մենք պետք է լինենք հաղթող եւ մեր հաղթությունով մենք պետք է ուրախանանք, որ ինքը մեզի հաղթող է, եւ մենք պետք է զորանանք եւ մենք պետք է կանգնենք մեր հավատքի վրա, որտեղ մեր հավատքի հիմքը Հիսուս Քրիստոսն է, որի վրա մենք շինված ենք եւ որի վրա պատվաստված գրված է Հռոմեացիների գրքում։ Սիրելի Աստծո ժողովուրդ, այսօր ուզում եմ խոսամ Սուրբ Հոգու օգնությամբ ինչպես ազատագրվել մեղադրանքից։ Որտեվ մարդը ունի վիճակներ, որտեղ երբ որ նրա հույսը հատվում է, մարդը սկսում է մեղադրել։ Շատ մարդիկ մեղադրում են իրանք իրենց, շատ մարդիկ մեղադրում են իրանց ծնողներին, իրանց ընտանիքը, մարդիկ մեղադրում են իրանց կուլտուրան, իրանց ազգը, շատ մարդիկ մեղադրում են իրանց հավատքը, իրանց Աստծուն եւ այս մեղադրանքի միջոցով ոչ մի օգուտ չեն քաղում, որտեվ երբ որ նայում ենք ավետանին, մենք քրիստոնյաներս տեսնում ենք, որ Իսրայել ազգն էլ 40 տարի մնաց անապատում, որտեղ ինքը մեղադրում էր Աստծուն։ Եվ այսօր եթե մենք ազատագրենք մեղադրանքից,
Գուցե մենք կարողանանք օգուտ բերենք մեր ընտանիքներին, օգուտ բերենք մեր երեխաներին, օգուտ բերենք մեր ազգին եւ կարողանանք Աստծո օգնությամբ եւ նրա սիրով սպառազինված բերենք ուժ եւ Աստծո հոգու ներգործություն, որպեսզի կարողանա աճի մարդու ներսի մարդը նմանվելով Հիսուս Քրիստոսին։ Ուզում եմ կարճ անդրադառնամ Հոբի գրքում, Սիրելի Աստծո ժողովուրդ, որպեսզի մենք կարողանանք ավելի հաստատ տեղյակ լինենք, թե մեղադրանքները ինչից են եւ այս պատճառները եւ պայքարները բոլոր որտեղից են առաջանում։ Հոբի գրքում գրված է, որ Հոբը մեղադրում էր 3 փաստարկների դեմ, որ նրա ընկերները նրան մեղադրում էին։ Առաջինը, որ նա թաքուն մեղք ուներ, երկրորդը, որ շատ հպարտ էր, որ Աստված հպարտներին հակառակ է, եւ երրորդը, որ եսասեր, անձնասեր էր։ Եվ Հոբը պատասխանեց այս 3-ի դեմ նրանց, ասեց, որ ես ուխտ եմ արել Աստծուն, որ իմ աշկերով չմեղաչեմ, ոչ մի կնոջ անգամ չնայեմ։ Եվ հիմա դուք ինձ մեղադրում եք մի բանի մեջ, որ ես չկամ։ Երկրորդը նա ասեց, ես աղքատին հոգում եմ։ Ես աղքատի հետ ընկեր եմ։ Ես աղքատին փող եմ տալիս, օգտում եմ։ Երրորդը նա ասեց, որ ես սովածին հաց եմ տալիս, սովածը իմ հետ բաժին ունի։ Եվ նրանց մեղադրանքներից ոչ մի մեղադրանք չէր արտահայտում, թե ինչի համար էր Հոբը այդ վիճակի մեջ, որովհետև նրանք ոչ ոք չգիտեին իրական պատահարքի պատճառը։ Բայց Հոբը չմեղադրեց Աստծուն։ Եվ վերջին երբ որ կարդում ենք Հոբի գիրքը, տեսնում ենք, որ Աստված եկավ եւ ասեց Եղիափաս Թեմանացուն, ասեց իմ բարկությունը բորբոքվել է, ասեց քո եւ քո ընկերների վրա, որտեվ դուք չգիտեք, թե ինչ եք խոսում իմ դեմ, այսինքն դուք ճիշտ չեք խոսում իմ դեմ, դուք իմ ծառա Հոբի պես չեք խոսում։ Նայեք, հետաքրքիր բանը ստեղ այն է, որ Աստված ամեն բան լսում էր եւ տեղյակ էր եւ գիտեր նրանց բոլոր քայլերը եւ արածները։ Եվ հիմա ինչ պատվիրեց, ասեց գնացեք 7 զուվարակ վերցրեք եւ գնացեք իմ հոբ ծառայի մոտ զոհ անելու եւ ասեք, որ իմ հոբ ծառան խնդրեք, որ ձեզ համար աղոտ կանի։ Որտեղ Հոբը արդար էր։ Մենք գիտենք, որ Հոբը Աստծո առաջ արդար էր եւ Աստված հպարտանում էր Հոբով եւ հիանում էր Հոբով։ Նայեք, Հոբի վիճակների մեջ Հոբը չմեղադրեց Աստծուն։ Մենք որ կարդում ենք, հասկանում ենք, որ ինչքան որ նեղություն կա այս աշխարհի վրա, մենք պետք է հասկանանք, որ մեղադրելով վիճակները, մեղադրելով մարդկանց, մեղադրելով Աստծուն մենք օգուտ չենք քաղի։ Սա ավելի հակառակ դատապարտություն է բերում մարդու կյանքի վրա, նրա թողած պատմության վրա, որ էսի շատ վտանգավոր է, սիրելի Աստծո ժողովուրդ։ Նայեք, Եփեսացիս 6:10 գրած է, որ մեր պատերազմը մարդու դեմ չի։ Աստծուն մեղադրելով մարդը իր պատիժն է ավելացնում։ Ուշադիր մի պահ ավետարանում նայենք Եղիսեի կյանքին, երբ որ Եղիան պատրաստվում էր երկին գնալու, նա Եղիսեին ասեց, եթե դու տեսնես, թե ես ինչպես եմ գնում այս աշխարհից, դու կստանաս այն օծությունը, որը դու ուզում ես իմ կրկնակին։ Եվ Եղիսեն տեսավ այս ամենը։ Բայց երբ որ ավետարանը կարդում ենք, տեսնում ենք, որ Եղիսեն 2 անգամ ավելի հրաշքներ գործեց, 2 անգամ ավելի Եղիայից, բայց նա հիվանդացավ եւ մահացավ։ Գիտեք, մարդը կարող է մտածել, թե իսկ ինչու Եղիսեն Եղիայի պես չապշտակվեց։ Գրված է, որ Եղիսեն հիվանդացավ եւ մահացավ։ Բայց նաեւ կարդում ենք ավետարանում, որ Եղիսայի ոսկորները մարդուն հարություն տվեց։ Այսինքն բաներ կան, որ չեն բացատրվում, սիրելի Աստծո ժողովուրդ։ Շատ մարդիկ փորձում են գտնել այս հարցերի պատասխանները, որ այսօր ավետարանը մեզի պետք է սովորացնի։ Եթե ձեր ավետարանը ունեք, բացեք Ղուկասի ավետարան 13 գլուխը եւ կհետևենք այս խոսքերին, բայց մինչեւ այս կարդալը մի անձնավորության
աղջիկ օդանավը ընկնելու պատճառով զոհվում է եւ ինքը գալիս է եկեղեցի եւ Աստծո առաջ աղոթք է անում եւ ասում է. Ինչու դու իմ միակ երեխային ինձանից տարար։ Եվ Տերը նրա հետ խոսում է եւ ասում է, որ միայն ինքը չէ, այլ ես ունեի ինձ համար ծառաներ, որոնք զոհվեցին եւ նրանցից մեկը Հովանես Մկրտիչն էր, որ գլխատվեց, Հակոբոսն էր, որ գլխատվեց, Ստեփանոսն էր, որ քարկոսվեց եւ Տերը նրան ուզում է ասել, որ դեռ վերջը չի, այս չարիքի, այս անեծքի, որ աշխարհը փնտրում է ազատագրությունը։ Սիրելի Աստծո ժողովուրդ։ Նայեք, երբ որ անդրադառնում ենք տվյալ վիճակների մեջ, ուզում ենք բացահայտել, թե այսօր ինչու է պատահարկը կամ մեր վիճակը մեզի հասցրել այս աստիճանին, մենք պետք է հասկանանք, որ Հռոմեացիս գրքում գրված է, գիտեք, շատ ժամանակ երկրաշարժեր, հիվանդություններ, որ գալիս են, անպայման չի, որ դա Աստված է կամ դա Սատանան է։ Գիտեք, Հռոմեացիս 8:22-ը բոլոր ստեղծվածները միասին հառաչում են ցավի մեջ անեծքից ազատագրվելու։ Որտեղ մենք հասկանում ենք, որ Ադամի եւ Եվայի միջոցով եկավ անեծք է այս աշխարհում։ Եվ անեծքի հետևանքը մահն է։ Մեղքի հետևանքը անեծքն էր, անեծքի հետևանքը մահն է, որ այսօր բոլոր աշխարհը հառաչում է այս վիճակի մեջ։ Գիտեք, պատմությունը շատ բաներ բացահայտում է մարդուն անցյալից, պատահածը, եղածը։ Կարդանք միասին, եթե ունենք Ղուկասի 13-ը, 1-ից 9 համարները, այստեղ կշարունակենք։ Գրված է նույն ժամանակ եկան ոմանք եւ պատմեցին նրան այն գալիլեացիների մասին, որոնց այունը Պիղատոսը իրենց զոհի հետ խառնեց։ Հիսուսն պատասխանեց եւ ասեց նրանց. Կարծում եք թե այդ գալիլեացիները ավելի մեղավոր էին, քան թե բոլոր գալիլեացիները, որ այսպիսի բաներ քաշեցին։ Ոչ, ասում եմ ձեզ, այլ եթե չապաշխարեք, ամենքդ էլ այնպես կկորչեք։ Գիտեք, այս թեմայի սկզբում չի ասում, թե այս պատմությունը որտեղից սկսեց, որ իրանք Հիսուսին եկան եւ պատմում են գալիլեացիների պատահարքի մասին, բայց երբ որ պատմությունը կարդում ենք, տեսնում ենք, որ պատմական Ջոսեֆը գրում է, որ այդ ժամանակի ընթացքում, որ հրեա հավատքի նախանձախնդիրները հրեաները ըմբոստացել էին Հռոմի դեմ եւ ուզում էին կայսրության լծի տակից ազատվել։ Եվ շատերը մարգարե էին եւ ժողովրդին տանում էին Հորդանան, ուզում են նրանց ասել, որ մենք Հորդանը պիտի բացենք, մենք պիտի գնանք Հորդանի մյուս կողմը։ Եվ այդ ժամանակվա մարդիկ, որոնք նախանձախնդիրներ էին, հավաքում էին մարդկանց, որպեսզի պայքարեին Հռոմի զորքի դեմ եւ նվաճեն։ Եվ այդ ժամանակ Հիսուս արդեն եկել էր աշխարհ։ Հիմա մենք հասկանում ենք, որ այդ պահին, երբ որ նրանք պայքարի ժամանակ զոհվեցին, նրանց այունը խառնվեց զոհի այունին, որ պահին քահանան զոհ էր մատուցանում, եւ եկան եւ այս Հիսուսին պատմեցին։ Նայեք, հիմա սիրելի Աստծո ժողովուրդ, կրկի ժամանակ թափվեց այս այունը։ Էսի չէր նախասահմանված, որ իրանք իրաց մեղքի պատճառով են զոհվում։ Որտեւ առաջինը պետք է հասկանանք հիմա շատ վիճակներ կա, որ մեզի պետք է համոզի այս պատահարկների հիմքը, այսինքն հիմա երբ որ կարդանք Ղուկասի 10 գլուխը, մենք տեսնենք 4 պատահարկներ այս գրքի մեջ, մինչև 13 խոսքը, եւ այս 4 պատահարկները մեզի կբացատրեն ինչի համար են գալիս չար վիճակները չար աշխարհի վրա։ Եթե մենք չկարողանանք էսի հասկանանք, մենք ամեն ինչը պիտի հիմնենք Աստծո վրա, վերջում մարդը Աստծուն է մեղադրում, կողակցին է մեղադրում, պետության է մեղադրում, ճիշտ է։ Հիսուսը ստեղ մեղադրանքներ ասում է, թե մենք հիմա որ կարդանք հասկանանք, թե ինչի համար է Հիսուսը այս մեղադրանքները ուղղում, ասենք, իշխանությունների վրա, մարդու վրա, վիճակի վրա, որպեսզի մենք կարողանանք ըմբռնենք եւ չմեղադրենք ոչ ոքի։
եւ մենք ազատագրվենք ու Սուրբ Հոգին մեզի բժշկի այս մեղադրանքներից, որոնք մարդու սրտի եւ մտքի վրա իշխում են եւ տիրում են։ Հիմա այս պահի մեջ մենք հասկանում ենք, որ վատ կառավարությունը չար առաջնորդները չարով բռնված կարողանում են բերեն չար վիճակներ եւ չարություն աշխարհում։ Նայեք, երբ որ մենք կարդում ենք պատմությունը, մենք Ներոնից մինչև իմպերատոր Դոմինիոնը խաչեցին բոլոր հավատացյալներին եւ նրանց զոհեցին, նրանց վրա քսեցին կենթայիների արյունները եւ այդ կենթայիների արյուններով նրանց կերակրեցին իրենց առյուծներին։ Հիմա այս մթնոլորտը, որ մենք ուզում ենք հասկանանք, որ ումը պատճառ բռնենք այս պատահարների համար։ Տերը ուզում աստեղ ասել, որ Տերը այս առաջի խոսքի մեջ ուզում է հասկացնել, որ եթե դուք չապաշխարեք, դուք բոլորդ պիտի զոհվեք։ Ասում է, եթե դուք չապաշխարեք, ասում է, այլ եթե չապաշխարեք, ամենքը դել այդպես կկորչեք, ինչպես կորցեցին գալիլեացիները, որոնց Պիղատոսը զոհեց, որոնց Պիղատոսը սպանեց։ Նայեք, եւ առաջինը, որ մենք հասկանանք, որ վատ կառավարությունը, վատ առաջնորդները ստեղծում են այս չար մթնոլորտը։ Երբ որ նայում ենք, ասենք պատմության, տեսնում ենք, որ Հիտլերը օրենքով ընտրվեց որպես առաջնորդ, բայց չարով բռնված էր եւ ինչպիսի չարություններ գործեց աշխարհում։ Եվ այս բոլորի հետևանքների վրա մենք պետք է մի բան նայենք, գիտեք, Աստված մարդու կողմից է, Աստված ուզում է մարդուն փրկել, Աստված մարդուն չի ստեղծել որպեսզի կործանի ու կորցնի։ Մենք պետք է հասկանանք, որ չարը ինքը չարը արարում եւ չարով է մոտենում եւ նպատակը չար է։ Եվ Տիրոջ հոգով պետք է հոգեոր առաջնորդները զանազանեն Աստծուն հնազանդելը, թե չարին հնազանդելը, Աստծու կամքը կատարելը եւ մարդու կամքը կատարելը։ Եվ այսի ամենակարևոր հատվածն է, որ զոհեր կարող են լինել մարդու հոգիների, հավիտենական զոհեր, որ մարդը հետ չի կարող գայել։ Եվ պետք է ուշադրությամբ գործածենք մեր հավատքի վրա հիմնված ուժը ու հավատքի վրա հիմնված մեր հույսը, որպեսզի կարողանանք հաղթենք։ Նայեք, երկրորդն ասում Հիսուսը, երբ որ կարդում ենք 4-րդ խոսքից, ասում է կամ այն 18 հոգին, որոնց վրա Սելոմի միջից աշտարակը վայր ընկավ եւ նրանց սպանեց։ Կարծում եք, թե նրանք ավելի պարտավոր էին, քան թե Երուսաղեմում բնակվող բոլոր մարդիկ։ Ոչ, ասում եմ ձեզ, այլ եթե չապաշխարեք, ամենքը դեռ այդպես կկորչեք։ Հիսուսը ստեղ բացատրում է, որ մարդը չմտածի, որ ինչ որ մի բան պատահում է մարդուն իր մեղքի պատճառով է պատահում։ Ուղղակի ասում է, եթե չապաշխարեք, իրանց մեղքի պատճառով չմեռան, դուք բոլորդ ասում եք ասպես կկորչեք։ Աստված ասում է, որ իրանք մեղքի համար չեն մեռել։ Բայց ավետարանը ասում, որ բոլորը մեղանչեցին եւ պակասեցին Աստծո սիրուց։ Ստեղ պետք է մենք հասկանանք, որ երկիրը պետք է ազատագրվի անեծքից, որպեսզի մահը չիշխի։ Որովհետեւ քանի դեռ Ադամի առաջի Ադամի միջոցով մահը իշխում է եւ անեծքը, մարդուն կարող է պատահել չար բաներ, որոնք կերտում է այս աշխարհի մեջ չարը, սատանան եւ չարով բռնված առաջնորդները։ Սիրելի Աստծո ժողովուրդ։ Եվ այսօր գալով այն իմաստությունը, որ Տերը մեզի ուզում է սովորեցնի, որ եթե մենք կյանքի են կոչված, կյանքի կոչված մարդը ազատ է բոլոր անեծքներից եւ բոլոր հիվանդություններից եւ բոլոր բռնվածություններից, մենք պետք է սկզբից մենք հասկանանք, որ մեր վրա իշխանություն չունի չարը, որ մեզի տանջի եւ տանջանքի ենթարկի եւ չար բաները պատահում են այս աշխարհում։ Տերը մեզի բացատրում է այս խոսքի միջոցով, որ մենք պետք է լինենք մեղքից ազատ, որ մենք պետք է լինենք Տիրոջը դարձած, նոր ծնունդ, նոր մարդ Հիսուս Քրիստոսի մեջ, որպեսզի կարողանանք այդ նոր մարդու ձայնը լսելով նորոգենք մեր միտքը եւ ազատագրվենք դատելուց ինքներս մեզ,
Սատանան ունի մեծ զենք, մենք մեղադրում ենք մեզ եւ այդ մեղադրանքը մեզ թուլացնում է, տկարացնում է, խշմտանք է մեր մեջ բերում եւ մեզի նվաճում է։ Եվ նվաճելուց հետո մենք չենք կարողանում աղոթել, մեր կապը հաստատել Տիրոջ հետ, որպեսզի բժշկությունը գա։ Շատ ժամանակ մենք չենք ուշադրություն դարձնում, որ մեղադրանքները գալիս են մեր մտքի միջոցով։ Որպեսզի կարողանանք ազատագրվել, պետք է մենք քննենք մեր միտքը։ Գիտեք, Ավետարանը ասում է քննի դու քեզ, տես արդյոք դու հավատքի մեջ ես։ Եթե մենք հավատքի մեջ ենք, գիտեք, այսօր շատ մարդիկ մեղադրվում են իրանց մեջ գտնված մեղքից, իրանց մեջ գտնված չար գործերից, որ իրանք գործել են, եւ դա մեղադրում է, դա խշմտանքը, որ մեղադրում է մարդուն, պետք է ազատագրվել, որտեղ Հիսուսը ասում է, որ ինքը մեր մեջ գտնված խշմտանքից մեծ է եւ կարող է մեզ ազատել։ Եվ պետք է մենք բերենք մեր սրտերը Տիրոջը եւ ասենք Տեր, ազատի մեզ այս խշմտանքից, որովհետեւ այս խշմտանքը իշխում է իմ վրա։ Եվ ես տառապում եմ եւ տանջում եմ այս խշմտանքի ձեռը եւ ես շատ դատում եմ եւ իմ մտքի մեջ ես մեղադրում եմ, ինձի պետք է ազատագրվել Տեր։ Նայեք, սիրելի Աստծո ժողովուրդ։ 6-րդ խոսքում շարունակվում ասում է Հիսուսը եւ այս առակն էլ ասեց, մի մարդ իր այգու մեջ մի թզենի էր տնկել եւ եկավ նրա վրա պտուղ որոնելու եւ չգտավ։ Եվ այգեպանին ասեց. Ահա 3 տարի է որ գալիս եմ պտուղ որոնելու այդ թզենու վրա եւ չեմ գտնում, կտրիր դրան։ Ինչի դու երկիրն է խափանել։ Նա էլ պատասխանեց ասեց. Տեր, այս տարի էլ թող դրան, մինչև որ դրա 4 կողմը փորեմ եւ աղ բացեմ, թերևս պտուղ բերե, ապա թե ոչ եկող տարին կտրիր դրան։ Ստեղ շատ հետաքրքիր մաս կա, որ ես երբևիցե անգամ ուշադրություն չէի դարձրել։ Մենք միշտ նայում ենք, թե այդ ծառը թզենին պտուղ չտվեց։ Բայց ամենակարևոր մասը որն է, երբ որ մենք չենք կարողանում նայել, որ 3 տարի այգեպանի գործը որն էր, որ այդ ծառը ոչ փորել էր, նրա արմատին ոչ պարարտանյութ էր տվել, ոչ էտել էր, որպեսզի պտուղ բերի։ 3 տարի իր գործից բացի ինչ գործով էր զբաղվել։ Ստեղ Տերը ուզում մեզի հասկացնի, սիրելի Աստծո ժողովուրդ, որ չար բաները, որ գալիս են այս աշխարհի վրա, անպայման չի, որ մենք դնենք Աստծո վրա, դնենք սատանայի կամ մարդու վրա։ Գիտեք, դնենք սատանայի կամ ուրիշ հոգիների վրա։ Այսի մարդուց է կախված։ Պարզ ասում է Ավետարանը, մեզի ասում է Հիսուսը 3 տարի ասում է ես այդ գլում գալիս եմ եւ պտուղ չեմ տեսնում սրա վրա։ Եվ հիմա ինչ ունի նկատի էսի Ավետարանը, որ մեզ սովորացնում է, երբ որ ասում է ես 3 տարի գնում գալիս եմ։ Նայեք, շատ ժամանակ մարդիկ ավտովթարների են ենթարկում, որտեղ իրանց շարժիչները ճիշտ չեն պատրաստված եւ շինված։ Շատ մարդիկ կռիվներ են ենթարկում, որտեղ շատ մարդիկ խառնել են, կռիվներ են ստեղծել, բամբասել են եւ դատել են եւ չարն է եկել։ Շատ ժամանակ բաժանումներ են գալի, որովհետև անհաշտություններ կան մարդկանց մեջ, մարդիկ իրանց ցանկություններն են արտահայտել եւ ոչ թե Աստծո կամքը։ Սիրելի Աստծո ժողովուրդ, այսօր Աստված ուզում է, որ վատ չար բաների պատճառով չմեղադրենք ոչ ոքի։ Գիտես, ասելով ոչ ոքի, ամեն մարդ չի պատճառը ինչ որ արարքի։ Մենք պետք է մեղադրենք հասկանալով, թե 3 տարի այս ծառը պտուղ չտվեց։ Մենք չենք կարող այգու Տիրոջը մեղադրել, մենք պետք է մեղադրենք այգեպանին, որտեղ այգեպանը դրված էր այդ ծառը մշակելու եւ չմշակեց։ Եվ այսօր Տերը ուզում է, որ մեր աչքերը բացենք եւ տեսնենք, թե այսքան ժամանակ մեր հարաբերությունները Տիրոջ հետ, որ չենք կարողանում, չեն եկել եւ չենք ստացել այն տեսիլքը, իր հայտնությունը, որ չի եկել մեր մոտ, մեզի չի այցելել իր հենց կերպարանքով, մեր հետ չի խոսել։ Ինչու համար է դա եղել։ Շատ ժամանակ մենք մոլորված ենք մեր մտքերի մեջ
մեր հետ պատահած վիճակներից, մեր հետ եղած վատ իրադարձություններից, գիտեք, բոլորս անցնում ենք մեր կյանքը մեր ընթացքի մեջ։ 2.5 տարի առաջ, երբ որ ես իմ եղբորը կորցրեցի հիվանդության պատճառով, ես չէի իմանում, որ ինքը հնարավորություն ուներ բուժվելու, բայց ինքը չընտրեց բուժվել։ Ինքը չընտրեց բուժվել եւ ասեց, դե ես այսքան կյանք ունեմ, ես այսքան կաբրեմ եւ 57 տարի ապրեց։ Սիրելի Աստծո ժողովուրդ, գիտեք, չեն կարող մեղադրենք բժշկին, որ իմ եղբորը չբժշկեց, հետո իմ եղբայրը չուզեց։ Բժշկի մեղքը չէր դա։ Նայենք, որ այս պահի մեջ, երբ որ մենք անցնում ենք դժվարությունների մեջ, անցնում ենք, գիտեք, շատ մարդիկ այսօր հաբերով բռնված են։ Գիտեք, մարդ կա 10 դեղախմում օրը, 10 տարբեր տեսակի։ Գիտեք, պետք է մարդը իրականում արթնանա, արդյոք այդ դեղերը իրան պետք են, որ ինքը 10 տարբեր տեսակի հաբեր է ընդունում։ Կամ այդ կախվածությունը, որ առաջացել է իր մեջ, ով է այդ կախվածությունը իր մեջ առաջացրել, որ այսօր չի կարող ազատագրվել։ Տերը ուզում է, որ մարդը ազատագրվի այդպիսի շատ կախվածություններից, որոնց պատճառը հենց ինքն է, կամ ինքը տեղատվում է ինչ-որ մեկին, որ պատճառը հանդիսացել։ Սիրելի Աստծո ժողովուրդ, կարդանք շարունակությունը 11-ից 13 խոսքերը։ Ստեղ ասում է, եւ ահա մի կին կար, որ հիվանդության ոգի ուներ 12 տարուց ի վեր եւ կսկված էր եւ աննևին չէր կարողանում ուղիղ կանգնել։ Եվ Հիսուսն ասեց, տեսնելով, իր մոտ կանչեց եւ ասեց նրան. ով կին, արձակված ես քո հիվանդությունից եւ ձեռքը դրավ նրա վրա եւ նա շուտով ուղղվեցավ եւ փառավորում էր Աստծուն։ Ստեղ շատ կարևոր մի պահ կա, որ այս կինը բռնված էր չարով։ Ստեղ գրած է, որ չար հիվանդության ոգով բռնված էր այս կինը։ Այս չար ոգին աշխատում է երկրում, որպեսզի բռնի մարդկանց, որդիներին հիվանդության մեջ, եւ եթե կուզեք համաձայնվեք կամ ոչ, ես հասկանում եմ, որ մեղադրանքը սատանայի զենք է, որ սատանան օգտագործում է Աստծո որդիների դեմ։ Որտեղ որ մարդը սկսում է մեղադրել, մարդը մնում է գերության մեջ։ Արդյոք դու գիտես, արդյոք դու իմացել ես պատճառը, որ դու մեղադրում ես։ Դա համար այսօր Սուրբ Հոգին ուզում է ազատագրել իր ժողովուրդը, որպեսզի մարդը մեղադրանքից լինի ազատ։ Նայեք, Հիսուսը իրան ինչ ասում, ասում է ինձ մոտ արի։ Հիսուսը կանչում է բոլորին իր մոտ։ Նայեք, Հիսուսը կանչում է մարդուն իր մոտ, որպեսզի փոխի մարդու վրա եղած իշխանությունը, որտեղ մարդը իր մտքի միջոցով տարվում է գերության մեջ եւ փոխում է Աստծո իշխանությունից գալու է մարմնի եւ սատանայի եւ աշխարհի իշխանության տակ։ Եվ տարվում է գերության եւ մարդը չի կարողանում ազատ ապրել, հանգիստ շնչել, Տիրոջը երկրպագել, Աստծուն փառ տալ, որտեղ ինքը Աստծուց հեռացել է։ Երբ որ Աստծուց հեռանում է մարդ, գիտեք, սկսում է մարդը պատճառներ որոնել, սկսում է մեղադրել, եւ այդ մեղադրանքների վերջում իրոք Աստված է։ Որտեղ եթե դու ավետանը կարդացել եք, Աստված ասում է Հուդան ինձանից խռովել է, որտեղ Հուդան, դա Հակոբի Իսրայելի մասին խոսում, որտեղ Հուդան ինձ մեղադրում է։ Գիտեք, մեր այդ պատասխանների համար մենք չենք կարող Աստծուն մեղադրել, սիրելի Աստծո ժողովուրդ։ Մենք պետք է մեղադրենք ինքներս մեզ, կամ էլ մեղադրենք այն ազնվորությանը, ով որ պատճառն է եղել։ Եվ խնդրենք, որ Աստված մեզի տա հաղթություն եւ ազատագրություն։ Երբ որ նայում ենք մենք Սուրբ Խոսքին, 2 Կորինթացիս 12-ից 12 գլուխ եւ 7-ից 9 խոսքերը Պողոս առաքյալը ստեղ գրում է,
երբ որ խոսում ենք այս չար հոգիների մասին, ուզում եմ մի քիչ ավելի լայն տարածքով նայենք այս մասը, որ մենք կարողանանք հասկանանք, որտեղ ասենք նպատակ ինչի համար է չար ոգին այդ կնոջ վրա։ Ասենք մարդը ունի հարց, մարդիկ կան ասենք չեն հասկանում, որ երբ որ մարդը թույլ է տալի, իր անձը տալիս է ընծայում է խավարին եւ չար ոգին իշխում է մարդու վրա։ Որտեղ Պողոտանում գրված է, երբ որ մարդը ազատվեց չար հոգուց, չէ՞, չար հոգին անից դուրս եկավ եւ պտտում էր եւ գնաց իր ընկերներին հավաքեց եւ եկավ տեսավ այս անոթը մաքուր է եւ եկավ իր ընկերներով բնակվեց նրա մեջ, ասում է եւ նրա վերջը ավելի վատ եղավ, քան թե նրա սկիզբն էր։ Հիմա պետք է այս մասին նայենք մի քիչ ավելի մոտիկից, որպեսզի մեզի ավետանը բացատրի։ Այստեղ գրված է 7-րդ խոսքում ասում է եւ որ հայտնությունների առավելությամբ չհպարտանան, Պողոս առաքյալը գրում է 2-րդ Կորինթացիս 12 գլուխ 7-րդ խոսքից։ Մարմնիս համար խայտ տրվեցավ ինձի սատանայի երեշտակ, որ ինձի բռունցքով ծեծե, որ չգոռոզանամ։ Սա համար 3 անգամ աղաչեց Տիրոջը, որ նրան հեռացնե ինձանից եւ նա ինձ ասեց. «Բավական է քեզ իմ շնորհքը, որտեղ իմ զորությունը տկարության մեջ է կատարվում։ Արդ ավելի հոշարությամբ իմ տկարություններով բարձենում, որ Քրիստոսի զորությունը բնակվե ինձանում»։ Հետո շարունակում է, քանի որ սի թեմայից դուրս է, բայց պետք է կարդամ, որտեղ շատ հետաքրքիր բան է ասում, երբ որ մարդը մոտենում է եւ կծվում է Աստծո զորությանը, ինքը իր ակունքներին է մոտենում, որտեղից ինքը եկե եւ դուրս է, եկե այս աշխարհ ծնվել է, որտեղից ստեղծվել է, որտեղ մեր հոգերը Աստծուց են ծնվել։ Եվ ասում է, վասնորը հավանել եմ տկարություններին, թշնամանքներին, վիշտերին, հալածանքներին եւ նեղություններին Քրիստոսի համար, որ երբ որ տկարանում եմ, այն ժամանակ զորավոր եմ։ Սիրելի Աստծո ժողովուրդ, շատ ժամանակ երբ որ մարդը օծություն ունի Տիրոջից եւ ասում է հայտնություններին առաքելությամբ չհպարտանամ, Պողոս առաքյալը ասում է, որտեղ շատ մեծ հայտնություն ունի մարդը եւ որպեսզի չհպարտանա, գիտեք, թույլ է տրված նրա վրա, որտեղ Աստված է իշխում եւ Աստված իր փառքը մարդու չի տալու։ Աստված մի զորություն է եւ մի կարողություն ուժ է, որ ինքը ամբողջ արարեց իր բերանի խոսքով եւ ինքը տիրում է մարդու վրա եւ բոլոր ստեղծված արարածների վրա։ Եվ այսօր եթե մենք կարողանանք հասկանանք, որ Պողոս առաքյալին պատահեց 22 տարբեր բաներ, երբ որ կարդանք այս 11-12 խոսքը, եւ ինքը 22 վիճակների միջով անցավ եւ ինքը կապված էր, որպեսզի չհպարտանա, որպեսզի չաղավաղեր Աստծո խոսքը, որպեսզի չշեղեր ավետարանը եւ դարձնել իր մասին։ Գիտեք, շատ վիճակներ գալիս են չարից, շատ վիճակներ գալիս են մարդկանցից եւ շատ վիճակներ մեր վրա գալիս են, որ մենք վիճակների վրա իշխում ենք եւ տիրում ենք, որովհետեւ կա Տեր եւ միակարարիչ Աստված, որ բոլորի վրա է իշխում, ավետարանը ասում է։ Եվ ավետարանը մեզի միշտ հուշում է, որ մենք շարունակելի մնանք աղոթների մեջ եւ չփորձենք իշխել եւ տիրել վիճակների վրա, որովհետեւ սուտ մարգարեներ կան եւ կան մարդիկ, որոնք ավետարանի խոսքը շեղում են։ Գիտեք, ավետարանը մեզի սովորացնում է, որ մեզի պետք է արթուն լինել։ Մենք այսօր գիտենք, որ տարբեր ավետարաններ են այսօր քարոզվում աշխարհում, սուտ Քրիստոսներ են քարոզվում աշխարհում, այսօր ավետարանը դարձել է մարդու մասին եւ ոչ թե Աստծո մասին։ Մենք պետք է արթնանանք, որտեղ Հիսուսը ավետարանում ասում է մեզ, որ հրեշտակի փողի ձայնը եթե չլսենք, մենք չենք հարություն առնելու կամ ապշտակվելու։
մենք պետք է արթնանանք, մեր հոգին պետք է արթնանա։ Այսօր Սուրբ Հոգին մեզի արթնացնում է մեր տների մեջ նստած, այս պահին եւ ուզում ասի, մենք գլուխ ենք գովում, որ մենք շատ համբերատար ենք, թե դա լինի մեր երեխաների հանդեպ։ Մենք պարծենում ենք, որ մենք տարանք նեղություններ, տարանք շատ վատ վիճակներ, հիվանդություններ, մենք հաղթեցինք, մենք համբերում ենք մեր երեխաներին, մենք համբերում ենք, եւ մեկ անգամ չենք ուշադրություն դարձնում, թե Տերը ինչքան է մեզ համբերում, եւ ինչքան է Տերը մեզի սպասում, Տերը ամեն օր մեզ համբերում է ու սպասում է։ Իգուցե այսօր իր որդին, իր ծառան, իր ընտանիքի անդամը կփոխի իր միտքը։ Տիրոջ ընտանիքի անդամը կփոխի իր միտքը եւ կուզենա ստեղծել այդ հարաբերությունը իր հոր հետ եւ կազատագրվի մեղադրանքներից, կբժշկվի սատանայի կայծից, սատանայի ժնջիլներից, այդ կապանքներից կազատագրվի։ Որովհետեւ այսօր աշխարհը դատում է, բայց մենք այս աշխարհից չենք։ Այսօր աշխարհը մեղադրում է, բայց մենք այս աշխարհից չենք։ Այսօր աշխարհը ատում է, բայց մենք այս աշխարհից չենք։ Այսօր աշխարհը բամբասում է, բայց մենք այս աշխարհից չենք։ Հիսուս ասեց. «Իմ ոչխարները իմ ձայնը լսում են»։ Մենք այսօր պետք է նրա ձայնը լսենք, սիրելի Աստծո ժողովուրդ։ Նրա ձայնը մեզի ուժ է եւ զորություն է եւ կարողություն է, որպեսզի գտնենք մեր հանգստավայրը, որ Քրիստոսի մեջ է։ Գալով այս խոսքի ավարտին, պետք է մենք ուշադրություն դարձնենք այսօր մեր կյանքի ընթացքին եւ պետք է քննենք բոլոր այն մտքերը, որոնք անցնում են մեր մտքի միջով եւ թույլ պետք է չտանք, որ միտքը մեր համաձայնությամբ գնա մեր սրտի մեջ, որը դառնա իղձ, ցանկություն կամ որոշում։ Եվ պետք է քննելուց հետո հրաժարվենք այդ մտքերից, որը այսօր դատում է, որը այսօր մեղադրում է, եւ պետք է ազատագրվենք այս հիվանդություններից, որոնք մեր վրա իշխում են այս սատանայի զենքերը օգտագործելով, մեղադրանք, վիրավորանք, դատ, բամբասանք, պետք է ազատագրվենք եւ Սուրբ Հոգին մեզի կառաջնորդի, երբ որ տրվենք նրան։ Եվ տեղ չտանք չար ոգիները գործում են այս աշխարհում եւ պետք է գործեն, նրանք մարդկանց որդիների թշնամիներ են ասուդեմ։ Մենք պետք է տեղ չտանք սատանային, ավետարանը ասում է հակառակվի չարին եւ նա կփախչի քեզանից։ Եվ այսօր մենք պետք է հակառակվենք, որպեսզի նա փախչի։ Հիմա բերենք մեր հոգսերը բոլոր։ Եթե մեկը հիվանդ է այսօր եւ զգում է, որ ինքը կապված է եւ սատանան իշխում է իր վրա, հիմա ես պետք է աղոթք կանեմ եւ կանչեմ հոգու ներգործությունը Սուրբ Հոգու միջոցով եւ նա քեզի պիտի ազատագրի ու բժշկի։ Դու միայն պետք է հավատաս։ Եթե դու հավատում ես, որ Աստված իր որդին ուղարկել է աշխարհ մի նպատակի համար, որ փրկի քեզ եւ ազատագրի ու բժշկի քեզ, ուրեմն դու պատկանում ես նրան։ Այսօր դու քո սիրտը ուղի դեպի Տերը եւ ընդունի, որ Հիսուսն է քո բժիշկը, եւ ընդունի, քեզ պետք է ազատագրվել եւ չլսել չար առաջնորդներին, այսօր չար կառավարությանը, այսօր տեղ չտալ մարդկանց սխալները դնել Աստծո վրա, մարդկանց չգործած գործերը դնել Աստծո վրա։ Պետք է այսօր մենք ուշադրություն դարձնենք, որպեսզի լինենք ազատված եւ ազատագրված եւ ասենք Տեր այցելի հիմա եւ ազատագրի իմ հոգին։ Եվ պետք է ընդունենք հավատքի միջոցով բժշկությունը, եւ պետք է մեր բանով խոստովանենք, որ Հիսուսի արյունով մենք գնված եւ բժշկված ենք եւ այսօր փրկված ենք այս դավարանքով։ Բերենք բոլոր մեր վիճակները հիմա գտնենք ազատագրությունը, որ Սուրբ Հոգին գա հիմա կպնի մեզ եւ ազատագրի եւ բերի հաղթությունը
աղոթում եմ Հիսուսի անունով եւ նրա զորության կարողությամբ, որ իմ մեջ գործում ես դու եւ աղոթում եմ քո խոսքի զորությամբ, որ այսօր դու գործում ես նաեւ մեզանից դուրս հավատքի միջոցով, երբ որ մենք խոսում ենք քո խոսքը, դու վերցնում ես այդ խոսքը եւ օգտագործում ես մարդկանց կյանքը փոխելու եւ բժշկելու։ Սուրբ Հոգի, հիմա քեզ բերում եմ բոլոր նրանց, ովքեր դիտում են այս ծրագրամը։ Աղոթում եմ բոլոր նրանց համար, ովքեր այսօր հիվանդ են, տառապանքի եւ հոգսերի եւ ծանրության մեջ են եւ այսօր շղթայված են մեղադրանքով եւ դատապարտությամբ։ Խնդրում եմ Հիսուսի անունով, որ այցելես ամեն մի հոգին, որ այսօր քո կարիք ունի, որ այսօր լսեց այս խոսքերը եւ այս խոսքերի միջոցով բժշկության կարիք ունի Սուրբ Հոգի։ Խնդրում եմ բժշկես եւ արտացոլես եւ մաքրես եւ նրանց սրտերը ազատագրես խավարի բոլոր ծածուկ, մեղքերից, հպարտությունից եւ բոլոր կախարդությունից Հիսուսի անունով եւ բերես բժշկությունը բոլորի սրտերի մեջ, թեպետ իրանց բերանով գործած մեղքերի եւ թույլ տված սխալերի պատճառով այս ամենը, բայց դու ազատագրես եւ բժշկես Սուրբ Հոգի Հիսուսի անունով, ես քանդում եմ սատանայի գործերը եւ նրա բոլոր շղթաները Հիսուսի անունով եւ կանչում եմ քո օծությունը եւ բժշկությունը եւ քո յուղը նրանց հոգու եւ նրանց մարմնի վրա, որ բերես ազատագրություն եւ Սուրբ Հոգի ներգործես եւ տաս քո բժշկությունը, որպեսզի քո բժշկությունով բժշկված են եւ ազատագրված են։ Այս ամենը խնդրեց Հիսուսի անունով, որպեսզի ազատագրվենք մեղադրանքից, որպեսզի ազատագրվենք բոլոր չար հոգիների իշխանությունից, Հայրս, որ այսօր փորձում է իշխել եւ փորձում է խալբալել հավատքը մարդու միջից, որպեսզի լինի հաստատուն միտ Հիսուսի Քրիստոսի վրա հաստատված եւ դու փառավորվես ու մեծարվես, որին դու արժան ես։ Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, Ալելույա, ամեն։ Հիմա Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը մեր ամենքի հետ լինի։ Ամեն։ Բարձյալի ծածկոցի տակ բնակ ողը, ամենակարողի շուքի տակ է հանգչում, ես կասեմ Տիրոջը իմ ապավեն և իմ ամրոց, իմ Աստված, որին ուսացած եմ։ Բարձյալի ծածկոցի տակ բնակ ողը, ամենակարողի շուքի տակ է հանգչում, ես կասեմ Տիրոջը իմ ապավեն և իմ ամրոց, իմ Աստված, որին ուսացած եմ։ Նա փրկեց ինձ մահից, ոսոխի որոգայից, իշարվան չի մոտենա, նրա թևերի տակ ապահով եմ և վստահ, իշարվան չի մոտենա, նա փրկեց ինձ մահից, ոսոխի որոգայից, իշարվան չի մոտենա, նրա թևերի տակ ապահով եմ և վստահ, իշարվան չի մոտենա, երբ կանչես դու նրան, կստանաս պատասխան, նա քեզ հետև հավիտյան, օրհնել է քո տունը, փրկել է քո որդկանց, բարձրան է ապավեն քեզ համար։
նրան կստանամ պատասխան նա ինձ հետ է հավիտյան օրնել է իմ տունը բարգել է իմ գորգած վարդյան է ապավեն ինձ համար նա բրգեց ինձ մահից ոսոխի որոգայթից իշարվան չի մոտենամ նրա թևերի տակ ապահովեմ և վստահ իշարվան չի մոտենամ նա փրկեց ինձ մահից ոսոխի որոգայթից իշարվան չի մոտենամ նրա թևերի տակ ապահովեմ և վստահ իշարվան չի մոտենամ Then
Յոթ